Այսօր Ժնևում կհանդիպեն Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահներ Ջո Բայդենը և Վլադիմիր Պուտինը։ Վերլուծաբանների համոզման հանդիպման արդյունքում երկու երկրների խիստ սրված հարաբերություններում չի գրանցվի ինչ-որ կարևոր առաջխաղացում, բայց դրական է բուն հանդիպման փաստը։ Բայդենը նախորդին Բրյուսելում մասնակցել է ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին, մինչ այդ շաբաթվա սկզբին Բրիտանիայում մասնակցել է մեծ-յոթնյակե հավաքին, ուստի Ժնև մեկնելուց առաջ դաշնակիցների հետ քննարկել է Ռուսաստանի վերաբերյալ միասնական քաղաքականություն հարցը։ Ես դաշնակիցներին ասել եմ, թե ինչ ուղերձ են փոխանցելու նախագահ Պուտինին։ Նրանք ասեմ, որ Ռուսաստանի հետ արճակատում չեն փնտրում, բայց մենք կպատասխանենք, եթե Ռուսաստանը շարունակի վնասակար գործունեությունը, ասել է Միացյալ Նահանգների նախագահը։ Բայդենը հարգանքով է արտահայտվել Պուտինի մասին, նա հրաժարվել է մեկնաբանել հանդիպմանը պատրաստվելու թեման, ասելով, թե ինքը շատ երկար է քաղաքական ասպարեզում և գիտի, որ հանդիպումից առաջ մամուլի հետ չեն քննարկում բանակցությունը մարտավարությունը։ ԱՄՆ նախագահը նշել է, թե կասի Պուտինին, որ երկու երկրները որոշ բնագավառներում կարող են համագործակցել։ Դրա համար հարկ է առանձնացնել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող թեմաները։ Նա Վլադիմիր Պուտինը խելացի է, կոշտ է, ես կասեի, ինչպես սպորտում են ընդունված ընդագրել, որ նա արժանի մրցակից է, հայտարարել է Ջո Բայդենը։